네네. Yeterim kornerine. Kovçuy, yeterim kornerine. Önceler ortalar, Samuel Sikersen'e. Kurbanın sonu ayaklar. Yeter ki! Yeter ki! Հավաք այս գոլը Հայաստանի պատանեկան հավաքականի կատարման միակն էր Երևանում անցկացված Եվրոպայի միջև 19 տարեկանների առաջնության եզրափակիչ մրցաշարում։ Իսպանիայի, Պորտուգալիայի եւ Իտալիայի հետ միասին մահվան խմբում ընդգրկված Հայաստանի հավաքականի օբյեկտիվ պատճառներով ոչ այնքան հաջող ելույթի մասին խոսել են գրեթե բոլորը։ Իսկ ահա կորները ինչպես միշտ կձգտի բացահայտել մեդալի դրական եւ լավատեսական կողմը։ Դրական էր այն, որ Հայաստանում նման կարգի մրցաշար առաջին անգամ էր անցկացվում։ Իսկ ֆուտբոլի ֆեդերացիայի կատարած հսկայա ծավալ եւ UEFA-ի կողմից դրական գնահատականի արժանացած աշխատանքի շնորհիվ ապագայում կարող ենք նաեւ այլ ավելի լուրջ ֆուտբոլային մրցաշարեր եւ խաղեր ընդունել։ Դրական էր այն, որ մրցաշարի շնորհիվ Հայաստան ժամանեցին մեր երկրի եւ ֆուտբոլային տնտեսության հետ ծանոթացան բազմաթիվ հայտնի ֆուտբոլային գործիչներ եւ գործակալներ։ Պորտուգալիայի հավաքականի նախկին հարձակվող Նունո Գոմեսը նույնիստ ծիծեռնակաբերտ այցելեց։ Իսկ Երևանի փողոցներում կարելի էր հանդիպել օրինակ հետաքրքրված հայացքներով շրջող իրլանդացի երկրպագուների։ Դրական էր այն, որ Երևանի 3 մարզադաշտերում անցկացված մրցաշարը ցուցադրվում էր աշխարհի ավելի քան 50 երկրներում։ Իսկ հանրապետական, բանանց և ֆուտբոլի ակադեմիայի ստադիոններում կայացած խաղերին ընդհանուր առմամբ ներկա գտնվեցին 52,180 ֆուտբոլասերներ։ Դե իսկ եզրափակիչ խաղից առաջ Տոմսարկի մոտ ահա այսպիսի հերթեր էին գոյացել։ Դրական էր այն, որ Եվրո 2019-ի ամբողջ ընթացքում մայրաքաղաքի փողոցներում կազմակերպվում էին մի շարք տոնական միջոցառումներ, իսկ օպերայում գործող ֆանզոնում հավես էր ամեն օր։ Այստեղ ֆուտբոլ էին խաղում եւ պարզապես լավ ժամանակ էին անցկացնում մեծից փոքր։ Եվ ի վերջո դրական էր այն, որ Արթուր Ոսկանյանի գլխավորած մեր պատանեկան հավաքականի ֆուտբոլիստները ահա այսքան մեծ երանդով միասին երգում էին Հայաստանի օրհներգը։ Անմնացորդ նվիրվեցին եւ մեծ փորձ կուտակեցին եվրոպական ֆուտբոլի ապագա աստղերի հետ խաղերում, որոնցից ոմանք արդեն այսօր հանդես են գալիս Իսպանիայի, Իտալիայի եւ այլ թոփ առաջնություններում, եւ օբյեկտիվորեն գերազանցում էին առավելապես Հայաստանի առաջին խմբում խաղացող հայ ֆուտբոլիստներին։ Հանրապետական ստադիոնում կայացած եզրափակիչում Իսպանիան 2 անպատասխան գնդակ ուղարկեց Պորտուգալացիների դարպասը։ Դուբլի հեղինակ դարձավ Վալենսիայի հարձակվող Ֆերան Տորեսը, արժանանալով նույնիսկ Կրիշտիանոյի ծափահարություններին։ Դե ինչ, իսպանացիները, որոնցից շատերն անկասկած թոփ մակարդակի ֆուտբոլիստներ են դառնալու, կհիշեն, որ իրենց առաջին չեմպիոնական տիտղոսը նվաճել են հենց Հայաստանում, իսկ պատանի ֆրանսիացիները վստահաբար պատրաստ են նաև երաժշտական կարիերա սկսել։ Հայկական ակումբային ֆուտբոլի ամենահաջող ევրագավաթային մրցաշրջանը շարունակվում է։ Արդեն 8 հաղթանակ եւ 2 ոչ-ոքի ռեկորդային ցուցանիշ, իսկ պայքարը դեռ շարունակում են 2 թիմեր։ Փյունիկն ու Արարատ Արմենիան Եվրոպա լիգայի որակավորման երկրորդ փուլում են, իսկ Ալաշկերտն անչափ մոտ էր մարզական սխրան գործելուն ու ռումինական Սթյաուայի արքելքը հաղթահարելուն։ Նախ ევրագավաթներում իր նորամուտի տարում 3-րդ փուլ դուրս եկավ Վարդան Մինասյանի գլխավորած Արարատ Արմենիան, որը խնդիրներ չունեցավ Ջիբրալթարի չեմպիոն Լինքոլնի հետ դիմակայությունում։ Տնային 2-0 հաշվով հաղթանակից հետո Երևանյան ակումբը արտագնախաղում հաղթեց 2-1 հաշվով Նիգերիացի արձակվող Լուիս Օգանայի դուբլի շնորհիվ։ Դե իսկ 3-րդ փուլում մեզ սպասվում էր սկզբունքային հայ-վրացական դիմակայություն Արարատ Արմենիա Սաբուրթալով։ Բազմահազար ֆուտբոլասերների աջակցությամբ Հայաստանի չեմպիոնը լավ առաջին խաղակես անցկացրեց եւ գրավեց Վրաստանի չեմպիոնի դարպասը։ Երակայել կոմբինացիայի արդյունքում հաշիվը բացեց ռուս գոլեադոր Անտոն Կոբյալկոն։ Ընդմիջմանը մարզադաշտում անսպասելիորեն միացնում են Չիտո Գրիտո կատարումը՝ ի նշան հայ-վրացական բարեկամության։ Ay,
Այայայայ։ Այդպիսի վերաբերմունքից ոգևորված վրացի ֆուտբոլիստները տիրեցին նախաձեռնությանը եւ 5 րոպեում 2 գնդակ ուղարկեցին Ստեֆան Չուպիչի դարպասը, տանելով կամային հաղթանակ։ Հանդիպման երկրորդ կեսում ակնհայտորեն ֆիզիկապես զիջած Արարատ Արմենիայի երկրորդ բաց թողած գոլից հետո ստիպված եղան գլսել վրացի լրագրողների հասկանալի, բայց մի փոքր ուրճացված ուրախության ճիչերը։ Դե ինչ, հաջող վիճակահանության եւ Եվրոպա լիգայի խմբային փուլ դուրս գալու իրական թվացող հույսի հաշվին, ել ավելի մեծ կարևորություն ստացած հայ վրացական դիմակայության առաջին մասը անհաջող դասավորվեց մեզ համար, սակայն ոչինչ դեռ կորած չէ։ Դիմակայության ելքը կվճռվի օգոստոսի 14-ին Թբիլիսիում, բայց մի պահ վերադառնանք երկրորդ փուլ եւ անդրադառնանք Փյունիկի եւ Ալաշկերտի մասնակցության պատասխան հանդիպումներին։ Պաշտոնական հանդիպումներում Ալեքսանդր Տարխանովի գլխավորությամբ ամպարտելի Փյունիկցիները երկրորդ փուլում արժանիորեն հաղթահարեցին բավականին ուժեղ չեխական Յաբլոնեցի արգելքը։ Երևանում Փյունիկը հաղթեց 2-1 հաշվով Արթուր Միրանյանի դուբլի շնորհիվ, իսկ մեկ շաբաթ անց Չեխիայում կարողացավ հերոսաբար պահպանել այդքան ցանկալի եւ հաջորդ փուլի ուղեգ իր պարգեված գոլազուրկ ոչ ոքին։ Այս հիանալի արդյունքի շնորհիվ անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ մեր ակումբը կհանդիպի Անգլիայի Պրեմիեր լիգա ներկայացնող թիմի։ Փյունիկը կմրցի Անգլիայի նախորդ առաջնությունում 7-րդ տեղը զբաղեցրած եւ թոպակումների սարսափ դարձած Վուլվերհեմպտոնի հետ։ Հանրապետականում իսկական ֆուտբոլային տոն է սպասվում, որը լիարժեք կդառնա նաեւ ֆուտբոլասերների համախմբվածության եւ մեծ հաճախելիության պարագայում։ Գավաթակիր Ալաշկերտը երկրորդ փուլում հանդիպեց Ռումինիայի ամենատիտղոսակիր ակումբին՝ Սյաուային։ Բազմաթիվ չիրացված պահեր Երևանյան խաղում եւ անչափ ցավալի պարտություն 0-3 հաշվով։ Առաջին խաղի անտրամաբանական ելքը պատասխան խաղում չեղարկելու ձգտումով կորները Ալաշկերտի հետ միասին մեկնեց Բուխարեստ եւ հատուկ ձեզ համար ռեպորտաժ պատրաստեց Ռումինիայի մայրաքաղաքից։ Բուխարեստ մեկնելիս օթանավում ուշադրություն ենք դարձնում հետաքրքիր մանրուկների։ Ալաշկերտի նորեկ Արթուր Ավագիմյանը կրում էր Շախտյորի բրենդինգով անվանական ժամացույց, որը ակումբի սեփականատեր Ռինատ Ախմետովը նվիրել էր թիմի ֆուտբոլիստերին 2015-ին պատանեկան Չեմպիոնների լիգայի եզրափակիչ դուրս գալու կապակցությամբ։ Այնուհետև ամսագրերից մեկում տեսնում ենք, թե ինչպիսի տեսք ունենա Հայաստանի հավաքականի հարձակվող Ալեքսանդր Կարապետյանը 20 տարի անց, իսկ քիչ անց համտեսում ենք Սուրճ, հայկական անվանումով հունական կաթով համեմված։ Հասանք Բուխարեստ։ Երեկոյան Double Tree by Hilton հյուրանոցի հարևանության, որտեղ հանգրվանել էին ալաշկերտիները, կայացավ թիմի առաջին մարզումը, որին մեծ ուշադրությամբ հետևում էին նաև պատանի ռումինացի ֆուտբոլիստները։ Բուխարեստում Ալաշկերտի ճաշկերույթներն անցնում էին այսպիսի գեղատեսիլ պայմաններում, ինչն էլ ավելի մեծացրեց անմիջապես Բուխարեստով City Tour կազմակերպելու մեր ցանկությունը։ Ռումինիայի մայրաքաղաքն անշուշտ աչքի է ընկնում իր գեղեցիկ շինություններով եւ ուրույն ճարտարապետական ոճով։ Բուխարեստում անչափ զարգացած է նաեւ տրամվայի համակարգը, որը քաղաքի ամենապահանջված տրանսպորտային միջոցն է։ Իսկ այս ընթացքում Տարոն Ոսկանյանը վերականգնում էր օտար քաղաքից Instagram-յան իր edge մտնելու հետևանքով արգելափակված account-ը։ Երեկոյան ժամանեցինք Ջուրջու քաղաքում գտնվող Մարին Անաստասովիչի մարզադաշտ, որտեղ իր տնային հանդիպումներն է անցկացնում Astra ակումբը։ Հենց այստեղ կայացավ Ալաշկերտցիների նախախաղային մարզումն ու Սյաուա Ալաշկերտ հանդիպումը։ Պաճառը 2-1 միտեղ չի լինում արտահայտության շրջանակում էր։ Բուխարեստի ազգային ստադիոնի խոտածածկի վիճակը կտրուկ վատացել էր Էդ Շերանի եւ Մետալիկա խմբի համերգների հետևանքով։ Իդեպ Գրաֆ Դրակուլայի հայրենիքում միանշանակ պետք է զգուշանալ Արնախում մոծակներից, որոնք պարզապես ամենուրեք են։ Ծանաբեռնված մարզումից հետո իսկական ժամանակն է հաշվել, թե քանի գոլ է մեզ անհրաժեշտ հաջորդ փուլ դուրս գալու համար։ Ահա եւ եկավ մաժդեը։ Ժամանում ենք ստադիոն։ Ալաշկերտի սերբ դարպասապահ Օգնեն Չանչարևիչը զրուցում է Սյաուայում հանդես եկող իր հայրենակից եւ նախկին թիմակից Բոգդան Պլանիչի հետ։ Հորինված 11 մետրանոց եւ դաշիտերերն արդեն խաղի մեկնարկում առաջ են անցնում հաշվի մեջ։ Հանձնվել սա Ալաշկերտի մասին չէ։ Փայլուն հայ բրազիլական երանգներով կամային հատկանիշներ եւ խաղակեսն ավարտվում է Ալաշկերտի 3-1 հաղթանակով ու մեր թիմի թվային առավելությամբ։ Դուբլի հեղինակ դարձավ Գուստավո Մարմենտինին, եւս 1 գոլ հեղինակեց թիմի նորեկ Գալվաոն։
Պետք էր ընդամենը 1 գոլ խփել եւ սեփական դարպասն անառիկ պահել 10 հոկով մնացած ուժեղ մրցակցի դեմ խաղում մարզական սխրան գործելու համար։ Ընդմիջմանը բոլորով տրամադրվում են եւ խոստանում պայքարել մինչեւ վերջ եւս 1 պատմական հաղթանակ կերտելու համար։ Մինչեւ վերջ պայքարելու խոստումը կատարվեց, սակայն ցավոք սխալները վճռորոշ դարձան։ Նախ դաշտի դերերը կարողացան 1 գոլ հետ բերել, իսկ ռոպեներ անց խաղադաշտից հեռացվեց խաղի հերոսներից Գուստավոն։ Ալաշկերտը գեղեցիկ հաղթանակ տարավ զորեղ մրցակցի նկատմամբ արտագնահ խաղում, ինչը ցավոք բավարար չեղավ հաջորդ փուլ դուրս գալու համար։ Հաջորդ առավոտյան մի փոքր հիասթափված, բայց գլուխներս բարձր շրջեցին Բուխարեստով։ Եթերում կորներն է։ Այցելեցինք մոտակայքում գտնվող առևտրի կենտրոն, որտեղ մեզ ինչպես եւ հյուրանոցի աշխատակիցները շնորհավորում էին գրեթե բոլոր վաճառողները։ Ռումինիայում Ստեաուային այնքան էլ չեն սիրում։ Իմանալով հանդիպման հաշիվն իր համար ոչ այնքան հաճելի անակնկալի եկավ նաեւ փոխանակման կետի թուրք աշխատակիցը։ Ինքնաթիռը սպասում է, վերադառնալու ժամանակն է ալաշկերտցիներ։ Եթերում կորներն է։ Մեկնարկեց Հայաստանի 28-րդ առաջնությունը, ինչի կապակցությամբ իր լիաթոք ուրախությունը չեր ցանկանում զսպել նույնիսկ Շիրակ ուրարտու հանդիպման ընթացքում խաղադաշ ներխուժած Շունիգը։ 10 լավ համալրված թիմեր բարձրագույն խմբում, ռեկորդային 17 թիմեր առաջին խմբում, նոր մոտեցումներ, մոտիվացիա եւ հերանեկարներ։ Իսկական ժամանակն է կանգնելու մեր ֆուտբոլի կողքին, եթե դա դեռ ինչ-ինչ պատճառներով չի կարել։ Սպասվող ամենահետաքրքիր առաջնությանը կանդրադառնանք մեր հաջորդ թողարկումներում, իսկ այժմ կխոսենք նոր մրցաշրջանի մեկնարկին նախորդած իվենթի մասին։ Առաջնության մեկնարկից օրեր առաջ Ազատության հրապարակում կայացավ Արցախից Նոա անվանափոխված ֆուտբոլային ակումբի նվիրված Նոա Ֆեստը։ Ռուսական եւ հայկական շոու բիզնեսի ներկայացուցիչների բազմահազար երկրպագուներ, տոնական մթնոլորտ, մի շարք անակնկալներ։ Ամենաթեժ պահին բեմահարթակ են դուրս գալիս օրվա գլխավոր հերոսները։ Ողջույն են գող ակումբի։ Եմ արդեն հաջողություն։ Круто. О, вот это другое дело. Боже мой, Моника! Вы что, тоже футболистка? Давид, выиграла Моника? Выиграла. Моника, мы вас поздравляем! Дорогие друзья, давайте поаплодируем Монике, спасибо. Драма рядом, юбка вас. Лав. Лав, карас ду анэнфан анэс, вор пеника читарат тэртани. Չէ, ծուրմի դը հասնա, կարամ ծուրտը շեմ, մեկա ինքը ծուր չի կարանա տշի։ Էդ լավա։ Կարող ենք վստահաբար ասել, որ օրեցօր զարգացող մեր ֆուտբոլի մասայականացման եւ ավելի ճանաչելի դառնալու գործում այսպիսի միջոցառումները մեծ նշանակություն ունեն։ Ինն ամիս անց խաղադաշտում Հայաստանի հավաքականի եւ Ղազախական Ակտոբեի կիսապաշտպան Մարկոս Պիզելին վերադարձավ խաղադաշտ։ Ղազախստանի առաջնության 21-րդ տուրում Ակտոբեն տանը 1-2 հաշվով պարտվեց Ժետիսուին, իսկ Պիզելին գոլային փոխանցման հեղինակ դարձավ վերադարձի խաղում։ Կորների հետ զրույցում 34-ամյա ֆուտբոլիստն ընդգծեց, որ նորմալ մարզավիճակում է գտնվում, սակայն տևական դադարից հետո իրեն մի փոքր ժամանակ է պետք շարժումներում վստահությունը վերականգնելու եւ նախկինի նման անկաշկանդ խաղալու համար։ Իդեպ խաղից առաջ Պիզելին հանդիպեց հավաքականում իր թիմակից, իսկ Ղազախստանում մրցակից Կամո Հովանիսյանին։ Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Արդայի նորեկ Ռումյան Հովսեփյանը բացեց իր գոլերի հաշիվը Բուլղարիայում։ Առաջնության 3-րդ տուրում Արդան տանը 3-1 հաշվով հաղթեց Բոտևին,
Իսկ հանդիպման հաշիվն առաջին խաղակեսում բացեց Ռումյան Հովսեփյանը, ով Արդայի առաջին գոլն է խփել Բուլղարիայի Բարսակուն խմբում։ Կորների հետ զրույցում 27-ամյա ֆուտբոլիստը նշեց, որ սա իր կարիերայում քայլ առաջ է, եւ իր կարծիքով Բուլղարիայի առաջնությունը որոշակիորեն ուժեղ է Հայաստանի առաջնությունից։ Եթերում կորներն են։ Եթերում կորներն են։ Ներկայացնում ենք վերջերս անչափ ակտուալ դարձած Face App Challenge-ի մեր տարբերակը, կամ ինչպիսի տեսք ունենան Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստները մոտ 30 տարի անց։ Մի փորձեք գուշակել ապագան և սիրեք մեր ֆուտբոլը։ Եթերում կորներն էր։ Եթերում կորներն էր։Եթերում կորներն էր։